Հանուն հոր եւ որդվո եւ օգուին սրբո ամեն։ Ողջույն ձեզ, սիրելի հարազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամենքը տալ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Որքան մեծ առաքելություն եւ առաքինություն է Փաստիարագության Պաշտոնը։ Իրականության մեջ անիգա ոչ թե պաշտոն պետք է լա, այլ գոչում, որ յուրաքանչյուր ուսուցիչ իր ուսին վրա քաղցր փերն ու բարտականություն ունենա իր գիտությունը ճշմարտորեն եւ ամբողջապես փոխանցե աշակերտներուն, որբեսի իր մե իր նման եւ ավելին լավ աշակերտներ, լավ սերունդ պատրաստե։ Դժբախտաբար այսօր բարական այդպես չէ։ Շատ ուսուցիչներ բարձաբես կորձի համար է, որ այնտեղ գտնվին, հետևաբար թբրոցներում մեջ ոչ թե գրթություն, ոչ թե ճշմարիտ հաստիարակություն է, որ գճամփեն, այլ բարձաբես գումարի դիմաց որոշ գիտություն։ Անոր համար նոր սերունդի մեջ շատեր կան, որոնք ոչ գրթություն ունին, ոչ գիտություն ունին, այլ գես կադար, գիսատ բրատ, բարձաբես ծանոթություններ։ Լսեցեք հետևյալ պատմությունը։ Օրմը համալսարանի մը պրոֆեսորները, մեծ ուսուցիչները գհրավիրվին ճամփորդության։ Փոլորնալ ուրախ զվարթ գահավաքվին օդագայան, զիրեն կարաչնորդեն օդանավի մեջ, երբ օդանավի թրները գպագեն, հանգարց գհայդարարվի, որ սիրելի ուսուցիչներ, այս օդանավը պատրաստված է ձեր աշակերտներուն կողմէ։ Հանգարց վլվլուկ մը գփրթի օդանավի մեջ, իրար անցում, պրոֆեսորները, ուսուցիչները կսկսին թեպի թրները վազել եւ թրները թագել, որ թուրս ելեն։ Փացի մեկ հոգի են, մուստեր իրենց գյանքի վրա վախցան, իսկ մեկ հոգին հանքիստ անթարդ նստած էր։ Մոտենալով անոր գարցնեն, դու մտա հոգ չես, որ աշակերտները պատրաստած են այս օդանավը։ Ձիձաղելով այդ ուսուցիչը գսե, ոչ գսե, մեր աշակերտներն են։ Եվ զարմացած գհարցնեն դարձյալ իրեն, չես վախնար, գվստահիս այս աշակերտներուն։ Գսե, անհոգ եղեք, որովհետև աշակերտները թեև սորված են օդանավ կազմել, բայց սորված չեն օդանավը ինչպես ստերցնել, ինչպես վեր փարսացնել։ Սիրելիներ, ճիշտ այդպես է այսօր։ Հայաստանի մեջ շատեր կվգայեն, որ սովետական միության օրերեն շատ ուսուցիչներ պետք էր վճարեիր անոնց առանցին, որպեսի փամը սորվեցնեին զավակներուն։ Եթե չվճարեիք առանցին, եթե չգաշարեիք նաև, հետևաբար ուսուցիչը գիսատ բրատ փաներ կսորվեցներ հասարանի մեջ։ Այսօր ալ վիճակը շատ դարբեր չէ դժբախտաբար աշխարի մեջ ընդհանրապես եւ մեր հայրենիքի մեջ մասնավորապար։ Ինչպես որ այս ուսուցիչները սկիզբը վախցան, բայց մեկ իրենց հանդարտեցուց, որ մեր աշակերտներն են, մի վախնակ, ամեն ինչ են սորված։ Ուսուցիչին բարդականությունը պիտի լա, որ իր աշակերտներով հբարտանա, որովհետև ինչ որ ուսուցիչ ունի գիտություն, գրթություն, պետք է փոխանցե, եթե գուզե, որ իսկապես նոր սերունդը թաստիարակված ելնել։ Ես գիշեմ, երջանկանշատակ իմ հոգևոր հայրս, օրտնյալ հոգևոր հայրս, Զարես Սրբազանը, ինչ որ իմ աստություն ուներ, գիտություն ուներ, ամբողջությամբ կփոխանցեր մեզի։ Եվ գիշեմ օրինակ մը, երբ օրմը Փարեգամը մահացած էր, վանքի միապաններուն մոդիկ Փարեգամը, եւ այդ մեռնողը գդակ ցկած էր, որ իր երկու աչքերը, որոնք առողջ էին,
երկու տարբեր գույրերու դրվեին, որբեսի կարողանային դեսնել։ Հրավիրված էին բոլոր եպիսկոպոսները, բոլոր վարդապետները եւ հրավիրված էր Զարե Սրբազանը, որբեսի ինք նախակահեր այդ թաղման առողության եւ ինք պատկամը փոխանցեր։ Զարե Սրբազանը հանգարց բոլորին դիմացավ, դարձավ ինձի, ասավ, «Թում պիտի խոսիս այսօրվան քարոզը, թում պիտի դաս պատկամը»։ Եվ ես զարմացածսի Սրբազան, ծեր ներկայության եւ այսքան սրբազաններու ներկայության, ասավ, «Այո»։ Եվ Աստված իմաստություն տվավ, որպեսզի կարողանամ խոսել այդ օրվան պատկամը բոլորի ներկայության։ Վերջավորության երկկացին Սրբազանին շնորհակալություն հայտնելու եւ շնորհակալություն հայտեցին այդ օրվան դրված մխիթարական խոսքին համար, Զարե Սրբազանը դարձավ եւ ասավ. «Գվստահիմ, որովհետեւ իմ աշակերտս է»։ Սիրելի քույրեր, եղբայրներ, Տեր Հիսուս ինքը սկանչելի գերբով հետեւյալ խոսքը ասավ Հուգասու ավետարանի 6-րդ գլխու 40-րդ համարի մեջ. «Աշակերտը ուսուցիչեն քերի վեր չէ, բայց գադարյալ պատրաստություն ունեցող աշակերտը իր ուսուցիչին նման պիտի ըլլա»։ Երբ ուսուցիչը իր աշակերտը կամ աշակերտները կպատրաստի լավագույն ձևով, ինք ավելի կբարձրանա։ Եթե ուսուցիչը ամբողջ իր ունեցած գիտությունը, գրթությունը կփոխանցի աշակերտներուն, ինք ավելի կբարձրանա։ Ճշմարտաբար մեր ժողովրդին մեջ նաև ոչ միայն ուսուցչական ասպարեզի մեջ, այլ գործադեղերուն մեջ, այն հորի, թերի մտայնությունը գա, որ պետք է ամեն ինչ սորվեցնել։ Ինչու՞, որպեսզի ավելի ստորաթաս լա թիմացինը։ Մինչդեռ երբ դու ամբողջությամբ կսորվեցնես, քո պաշտոնդ ավելի կբարձրանա, քո անունդ ավելի կբարձրանա, որովհետև ամեն անգամ աշակերտդ քեզ պիտի հիշե, որ այս մեկը ուսուցիչ է սորված եմ։ Ես իմ ունեցած հոգևոր գիտությանս համար նախ կպարավորեմ Աստուծո անունը, երկրորդ երախտաբարդությամբ, երախտագիտությամբ գիհիշեմ հոգևոր ուսուցիչս, օրդնյալ ուսուցիչս Զարե Սրբազանը, որ ոչ մեկ բան չխնայեց, այլ ամբողջությամբ ինքն իր մեջ տվավ մեզի, որպեսզի լավագույնը սորվինք։ Տեր Հիսուս այսքան հրաշքներ գործեց երկրի վրա, բայց տեսեք ինչ ասավ իր աշակերտներուն Հովաննու ավետարանի 14-րդ գլխու՝ «Պիտի գարտամ ցեզի 12 եւ 12-ին 14 համարները»։ Ասավ դերը, «Լավ գիտեք, թե ով որ ինձի գհավատա, պիտի գադարե ինչ որ ես կնեմ, եւ անոնցմե ավելին պիտի գադարե, որովհետեւ ես հորս քով գերտամ»։ Ինչպես կրնանք Հիսուսեն ավելի գադարել, որովհետեւ Հիսուսի Սուրբ անունով է, որ պիտի խնդրենք։ Շարունակե դերը, «Եվ ինչ որ իմ անունովս խնդրեք, պիտի գադարեմ զայն, որբեսի Հայրը փառավորվի որդիով»։ Այո, եթե ովևէ բան խնդրեք իմ անունովս, պիտի գադարեմ զայն։ Ահա, յուրաքանչյուր ուսուցիչ պետք է մեր դիրոճմե օրինակ առնի, որ ամեն ինչ փոխանցի իր աշակերտներուն։ Եվ ոչ թե աշակերտները դիտեի իբրև եգամուտի աղբյուր, որ բարձաբես անոնցմե հավելյալ տրամը պիտի շահի, այդ հավելյալ տրամը պիտի գործվի, սիրելի ուսուցիչներ, բայց երբ որ դուք ճշմարիտ դաստիարակություն չամպեք ձեր ցեզի հանցնված նոր սերունդի զավակներուն, լավ իմացեք, որ ոչ թե դուք միայն, այլ հայրենիքը պիտի օգտվի, մեր ժողովուրդը պիտի օրտնվի, եւ մենք պիտի ունենանք օրտնյալ նոր սերունդը, որ պիտի կարողանա իսկապես իր գիտությամբ, իր ստացած դաստիարակությամբ ազգը առաջնորդել թեպի նոր բարձունք, թեպի նոր օրտություն։ Հետևաբար, եկեք սիրելի ուսուցիչներ, ձեր ամբողջ հոգիեն, էյութենեն դվեք, առանց ոե մեկ բան բահելու, իմանալով, որ ինչ որ այսօր ցանեք, վաղը ազգը օրտությամբ պիտի հնցե։ Աստված ձեզ առատաբես թողորտնե, բարի և օրտնյալ օր ձեր բոլորին։